Քննարկում ենք հարց համար 25-ը Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում, փոփոխություն եւ լրացումներ Հայաստանի Հանրապետության կառավարության 2023 թվականի դեկտեմբերի 28-ի համար 23-23 նորոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ Հայաստանի Հանրապետության կառավարության 2024 թվականի փետրվարի 1-ի համար 172 նորոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին հարցազեկուցող կրթության գիտության մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան, համեցեք տիկին Անդրեաս։ Շնորհակալություն։ Մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագիծը ըստ էության կառավարության երկու ռազմավարական ծրագրերի իրականացման ուղված նախագիծ է, որը կրթության ռազմավարությունն է եւ նաեւ ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի զարգացման ռազմավարությունն է։ Նախագծով նախատեսվում է 2024 թվականի պետական բյուջեով կապիտալ ծրագրերի համար նախատեսված եւ օբյեկտներով չբաշխված գումարներից կատարել վերաբաշխում 638,444,400 դրամ գումարի չափով, որը կուղվի մանկապարտեզների եւ մարզադպրոցների, ինչպես նաեւ որքաուտ տեսակի մարզահրապարակների նախագծմանը եւ կառուցմանը։ Պետք է հիշեցնեմ, որ 500 մանկապարտեզների կառուցման վերակառուցման հիմնանորոգման ծրագրի շրջանակներում արդեն ընտրված են 450 հաստատություններ, որոնցից 139-ում ավարտվել են շինարարական աշխատանքները, եւ ընտրված մանկապարտեզներից 12-ի շինարարությունը նախատեսված է իրականացնել Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի պատվիրատվությամբ համաշխարհային բանկի աջակցությամբ իրականացվող սոցիալական ներդրումների եւ տեղական զարգացման վարկային ծրագրի շրջանակներում։ Այս շրջանակներում հաշվի առնելով նաև վերջին տարիներին ֆինանսական շուկայում տեղի ունեցող փոփոխությունները, 5 մանկապարտեզի մասով վարկային միջոցները լրացնելու կարիք ունենք, այսինքն պետական բյուջեից հավելյալ հատկացումների եւ այդ ֆինանսավորումն ենք ըստ էության ապահովում, ինչպես նաև ապահովում ենք 2 մարզադպրոցների կառուցումը։ Այսպիսով նախագծով 461,4 միլիոն դրամ գումար է հատկացվում 5 մանկապարտեզների համար, որոնցից 3-ը նախագծման աշխատանքներ են, 1-ը կառուցման, մյուսը վերակառուցման, ընդ որում պետք է հիշեցնեմ, պարոն վարչապետ, որ այս մանկապարտեզների մեջ նաև մանկապարտեզներ են, որոնց անհրաժեշտության մասին բարձրաձայնել են ձեր մարզային այցերի շրջանակներում բնակավայրերի բնակիչները։ 173,6 միլիոն դրամ գումար հատկացվում է 2 մարզադպրոցների համար, որոնք կկառուցվեն Արմավիրի մարզում, և նաև 10 workout տեսակի մարզահրապարակների նախագծման համար հատկացվում է 4,6 միլիոն դրամ։ Մարզահրապարակները կկառուցվեն Գեղարքունիքի, Տավուշի մարզերում, Վայոց ձորում և Սյունիքում։ Նախագծով նաև որոշակի փոփոխություններ են կանում մեր մյուս ծրագրերում, 34 հաստատություն, 23 դպրոց և 11 կրթահամալիր փոխանցվում է Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի պատվիրատվությանը, ինչպես նաև նախատեսվում է ավելացնել 7 դպրոցի կառուցման համար նախատեսված առաջին եռամսյակի գումարները, հաշվի առնելով արդեն կնքված և կնքվող պայմանագրերով նախատեսված կանխավճարների չափը։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, տիկին Անդրեասյան, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը մի պահ հրավիրել workout կոչվող այս նախագծի իրականացմանը։ Մենք նկատեցինք, որ աշխարհում շատ մեծ թափով զարգանում և տարածվում է այսպես կոչված street workout տեսակի մարզման ձևը, որը ըստ էության մարզումային համակարգ է, որը գործում է ոչ թե ֆիթնես կենտրոններում և մարզասրահներում, այլ ուղղակի փողոցներում, և նա ինքը իրականում ավելի ու ավելի պոպուլյար դարձող մարզաձև է ամբողջ աշխարհում։ Այստեղ մենք խոսել ենք տարբեր ֆորմատներով և որոշում ենք կայացրել, որ դա պետք է անենք, որովհետև մեր վերլուծությունները ցույց են տալիս, որ նաև փողոցներում նման ենթակառուցվածքների գոյությունը լավ միջոց է պատաններին, երիտասարդներին, այսպես ասած, քրեական կամ քրեացին հակումներից, դրսևորումներից հետ պահելու և նրանց էներգիան այլ ուղղությամբ զարգացնելու համար։ Այստեղ ինձ ի՞նչն է մտահոգում, որովհետև ես մտավախություն ունեմ, որ մեր պոտենցիալ շահառուները, մենք կարող ենք այդ բնակավայրերում ստեղծել այդ ենթակառուցվածքները, և այդ մեր պոտենցիալ շահառուները ուղղակի սենց նայելով անցնեն, մեզ մեխանիզմներ են պետք, որպեսզի համոզվենք, որ մարդիկ դա օգտագործում են, և եթե չեմ սխալվում, Հայաստանում կազմակերպություն կա, հասարակական կազմակերպություն,
Federația ca nu ni scat marza zevi, este piti hantrem vor meg federația het kanarkeng, vor pe neranț ajaccent, neranchel meza ajaccent, vor pe zi, iren gnan jev nerca asnen, vor etev gorțic nere, gorțic nere, bați amen gorțic. Iar համար վարժությունների որոշակի բան ունի, համախումբ ունի, եւ դա այնուամենայնիվ պրոֆեսիոնալ աջակցությունը ամենևին չի խանգարի. Այս ուղղությամբ աշխատում ենք. Այո, պան վարչապետ, մենք ֆեդերացիայի հետ ակտիվ կապի մեջ ենք, մի քանի քննարկումներ են եղել, այդտեղ նաև մարզումներին աջակցելու կարիք կա, որովհետև այնպես չի, որ ուղղակի սարքերը տեղադրեցինք եւ շատ պարզ է, թե ինչպես դրանից ճիշտ օգտվել եւ ճիշտ նաեւ օգտագործել, այնպես որ այդ ամենը իհարկե մեր ուշադրության կենտրոնում է, համատեղ աշխատում ենք ու պիտի նշեմ նաեւ, որ տարածքները ընտրված են այնպես, որ դրանք կամ գտնվում են շենքերի բակային հատվածներում, որոնք երեխաների համար ստանդարտ խաղային տարածքներ են եղել եւ ցավոք այդ ավանդույթը բակային տարածքների կրճատման հետևանքով բավական նվազել է, բայց կարծում ենք, որ դա շատ կարևոր է երեխաների ֆիզիկական ակտիվության եւ առողջ ապրելակերպի խթանման համար եւ նաեւ դպրոցների մերձ տարածքներում, ինչը նշանակում է, որ սա կարող է օգտագործվել նաեւ ֆիզկուլտուրա առարկայի դասերի ընթացքում եւ բնականաբար այս ամբողջ աշխատանքների ժամանակ սա հաշվի ենք առնում, պիտի մի հանգամանք էլ ընդգծեմ, որ մարզահրապարակ ները ներառական են, այսինքն դրանք հնարավորություն են ընձեռելու օգտվելու բոլոր խմբերին եւ մեր նաեւ կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաները, մեր քաղաքացիները կկարողանան նաեւ գտնել այդ մարզահրապարակներում այս սարքերը, որոնք նաեւ իրենց համար կկարողանան հարմար լինել։ Դե եթե ֆեդերացիա գոյություն ունի, այդ նշանակում է համակարգված մարզաձևա դա։ Իսկ գուցե մտածենք նաև հենց այդ մարզաձևի ինչ-որ միջոցառումներ կազմակերպենք, որպեսզի նաև շահագրգռություն առաջանա։ Ֆեդերացիան նման առաջարկ տվել է, պարոն վարչապետ, մենք ուղղակի հիմա մտածում ենք սկզբում ենթակառուցվածքների որոշակի նվազագույն պայմաններ ունենանք, որպեսզի կարողանանք նաև այո այդպիսի միջոցառումներ անել։ Ես հետևյալի վրա էլ ուշադրություն կհրավիրեի, որ մենք դա ըստ էության հանձնում ենք տարածքային տեղական ինքնակառավարման մարմիններին, ճիշտ է։ Պարոն Սանուսյան, պետք է աշխատել, որ այդ ենթակառուցվածքների հետագա սպասարկումը իրանց մոտ բյուջետավորվի։ Այսինքն, որ դա ներկվում է, վերջը կառուցվում է, բայց դեն ներկա ամեն տարի ձմեռ ինքն էլ բացօթյա ենթակառուցվածքը, եթե ինքը չսպասարկվի, շատ արագ շարքից դուրս կգա։ Այսինքն, տեղական ինքնակառավարման մարմիններին պետք է խնդրենք, հորդորենք եւ որպեսզի իրանք իրենց բյուջեների մեջ դրանց սպասարկումը անպայման ներառեն։ Չեմ կարծում, թե դա մեծ գումարների մասին է խոսքը, ուղղակի պարզ խնամք է պետք, որպեսզի այդ ենթակառուցվածքը երկար իր նպատակին ծառայի։ Համեցեք, պարոն Պարոն վարչապետ, շնորհակալություն, ֆեդերացիայի հետ, ինչպես նաև նախարարության հետ ինտենսիվ աշխատանքներ ենք տարել, ենթակառուցվածքները ստեղծելուց հետո ֆեդերացիան արդեն պատրաստ է սկսելու աշխատանքներ, որպեսզի երիտասարդներին եւ ոչ միայն երիտասարդներին, բոլոր ցանկացող քաղաքացիներին ներգրավել, մրցույթների պլաններ էլ կան, մենք կարծում ենք, որ այդ մրցույթները ավելի կտարածեն եւ լավ նորություններից մեկը նաեւ այն է, որ ֆեդերացիան հաջողություններ ունի, հաջողության պատմություն ունի, Հայաստանում որոշակի չափով տարածել են, բայց ենթակառուցվածքների բացակայությունը որոշակի խոչընդոտներ է ստեղծել եւ ենթակառուցվածքները ստեղծումը հնարավորություն կտա ավելի մեծ թափով եւ ավելի լայն շրջանակներ ներգրավել գործընթացի մեջ։ Այսինքն, սրանք մեր առաջին նախագծերն են, մենք չենք կարել այս ընթացքում նոր ենք սկսում սա։ Չէ, մեր բյուջեով նկատի ունի։ Այո, մենք եւ պարոն վարչապետ կուզեի ընդգծել տարածքային բաշխվածությունն էլ, որովհետև դրանք ճամբարակում, բերդում, ջերմուկում, կապանում, այսինքն նաև բավականին այսպես աշխարհագրության տեսանկյունից փորձել ենք այնպես ընտրել, որպեսզի ենթակառուցվածքները տարբեր մարզերում լինեն եւ տարբեր միակայքում։ Հիմա նույնիսկ կարող ենք թվարկել, թե որտեղ եւ ինչ հասցեներում։ Պաստորեն, այս կլինի Գեղարքունիքի մարզի այս ենթակառուցվածքը, սթրիթ վորքաութի ենթակառուցվածքը։ Խոսքը հարգել գործընկերներ, մարզվելու ենթակառուցվածքի մասին է, հիմնականում պտտաձողեր եւ այլն այդ կարգի, իրենք իրենց ստանդարտով, չէ՞, ինչ իրենք ստանդարտը տվել են, իրենց ստանդարտով են կան։
Գեղարքունիքի մարզի ճամբարակ քաղաքի Տիգրան Մեծի փողոցի 18/5 հասցեում կլինի, Նադարյան փողոցի 3/4 հարցեում, Տավուշի մարզի Բերդ քաղաքի Սայատնովա 1 շենքի, թիվ 4 դպրոցի, թիվ 3 դպրոցի բակերում գտնվող տարածքներում, Վայոց ձորի մարզի Ջերմուկ քաղաքի Շահումյան փողոցի թիվ 1 շենքի, Ջերմուկի կրթահամալիրի բակերում, ենթադրում եմ, որ սա ընդհանուր բակի մասին է խոսքը, և Սյունիքի մարզի Կապան քաղաքի Մանուկյան փողոցի առաջին նրբանցք, թիվ 2 և 3 շենքերի, Թումանյան փողոցի թիվ 18, Շահումյան փողոցի թիվ 15 և 19 շենքերի բակերում գտնվող տարածքներում։ Եվ նաև մանկապարտեզների մասին խոսք գնաց, ընդգծեմ, որ խոսքը ուրեմն Արմավիրի մարզի Խոյ համայնքի ծաղկունք բնակավայրի մանկապարտեզի նախագծում, Շիրակի մարզի Անի համայնքի Քարաբերդ բնակավայրի մանկապարտեզի նախագծում, Անին Շիրակի մարզում, ճիշտ է։ Շիրակի մարզի Անի համայնքի Մարալիկ բնակավայրի մանկապարտեզի նախագծում, Արմավիրի մարզի Արաքս համայնքի Ակնաշեն բնակավայրի մանկապարտեզի կառուցում, Աշտարակ համայնքի Արագածոտնի մարզի Աշտարակ համայնքի Ուշի բնակավայրի մանկապարտեզի վերակառուցում։ Եվ նաև երկու մարզադպրոց, Արմավիրի մարզի Արմավիր համայնքի Միասնիկյան բնակավայրի մարզադպրոցի նախագծում, Փարաքար համայնքի Փարաքար բնակավայրի մարզադպրոցի կառուցում։ Այս փաթեթով, ահա, այս ծրագրերին ենք ընթացք տալիս։ Խնդրեմ դիտարկումներ, հարցեր։ Չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության հարցը, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։